Dose si riesquis diluzionum. Oye sante, hermana. Amen, amen, instant, terra vocin charnem, ques, anche, hermana. Doi marev narariev. Uzeci riesquis narakalin. Ես անարև մնամ, բայց քո բախտի համար արևական լինեմ։ Դու ուզեցիր, որ ես քեզ թողնեմ ու գնամ, բայց եվ քոնը լինեմ։ Արցունքի մեջ մնամ, ու սկի մեջ մնամ եվ քո տոնը լինեմ։ Դու ուզեցիր, որ ես փոխվեմ հազար անգամ, բայց եվ հինը լինը, կեզ ուրիշին տվիր, եվ չուզեցիր անգամ, որ ես իմը լինը, դու ուզեցիր, որ ինձ կո մեղկերով չապեմ և մեղկի տակ մնամ, կո մեղկերի վրա իմ աչկերը պակեմ և անգի տակ մնամ, ուշակեցեք խնդրեմ, մարգարեներ իմը, ես ձեր ճորդը լինեմ, թե մինչև երբ պիտի, ես իմ տան մեջ միակ ավելորդը լինեմ։